Մեր հայրենակիցներին, մեր ծնողներին հորդորում եմ լինեն հանգիստ, որովհետև մենք ստեղ ենք, մենք դուխով ենք, մենք պատրաստ ենք մեր առջև դրված խնդիրը կատարենք ճշգրիտ ժամանակին։ Ժողովրդին, որ դուխով լինեն, էլի անկոտրում լինեն մարդիկ, որ իմանան ստեղ ենք, էլի իրանք մենակ չեն, իրանց մեջքին սարութի կունք կա։ Հայրենակիցներին կասեմ, որ խուճապի չմատնվեն, ամեն ինչ նորմալ է, մենք ամեն ինչ անում ենք։ Մենք ոչ մի բանի չենք նեղվում, շատ լավ է, ամեն ինչ շատ լավ է, քանի որ մենք ենք այստեղ ու լավ եղեք դուք, որտեղ ամեն ինչ մեր ձեռքերում է այստեղ։ Հասարակությանը կարող եմ վստահ ասեմ, որ դիրք է ամուր, պարում ենք ամեն ինչ, տեղը տեղին հակառակարգային հանգիստ ապահով ձեր տները մնա։ Հաղթելու ենք։ Հաղթելու ենք։ Հաղթելու ենք։